Դեկլասված տեսել օլովակներում մեր գործնեության հետ կապված մի քանի շեշտադրում է միայն արվել, որոնք առավել հանգամանալից ներկայացված են խորհրդի տարեկան հաղորդման մեջ և այն ձեզ ենք տրամադրել սիրով։ Ես վստահ եմ, որ ներկաները բոլորը արդեն հասցրել են ունենալ։ Ես սիրով մեկ օրինակը թույլ տվեք ներկայացնեմ նաև պարոն վարչապետին։ Ներկայացված ժողովածուն կազմված է 6 բաժիններից։ Առաջինում բարձրագույն դատական խորհրդի կազմավորման ու գործնեության սահմանադրական իրավական հիմքերն են, երկրորդում բարձրագույն դատական խորհրդի կազմավորումը, երրորդում սահմանադրության և Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքի անցումային դրույթներով նախատեսված անհետաձգելի քայլերի իրականացումը, չորրորդում միջազգային համագործակցության հաստատման ու համարապետման ուղղությամբ ձեռնարկված քայլերը, հինգերորդում դատական համակարգում իրավիճակի բազմագործոն ախտորոշումը, նեղ տեղերի բացահայտման, անհետաձգելի խնդիրների լուծման, կարճաժամկետ ու երկարաժամկետ ծրագրերի մշակման տեսանկյունից ներկայացված հարցերն են, վեցերորդում դատական իշխանության անկախության ու արդարադատության արդյունավետության համարապնդման ռազմավարական առաջնահերթությունները։ Տարեկան հաղորդման մեջ ներկայացվել են նաև կարգապահական վարույթով խորհրդի ընդունած մի շարք որոշումներ։ Բնականաբար չեմ անդրադառնա տարեկան հաղորդման մեջ ներկայացված ողջ նյութին, կցանկանայի կատարել միայն մի քանի շեշտադրում։ Առաջին, բարձրագույն դատական խորհուրդը դատավորի և դատարանի անկախության երաշխավորման իր սահմանադրաիրավական առաքելության իրականացման նպատակով լիազորությունների ստացման պահից խնդիր է դրել հետևողականորեն ու արդյունավետ աշխատանքի շնորհիվ երաշխավորել դատական իշխանության համարժեք տեղն ու դերը իշխանությունների բաժանման ու հավասարակշռման համակարգում, ապահովել դատավորների ու դատարանների գործառութային, կառուցակարգային, նյութական ու սոցիալական անկախության անհրաժեշտ ու բավարար երաշխիքներ, իապես բարձրացնել հանրային վստահությունն արդարադատության նկատմամբ, նախադրյալներ ստեղծել իրավունքի գերակայության սկզբունքի հետևողական իրացման, մարդու հիմնական իրավունքների ու ազատությունների անմիջական գործողության համար, արդարադատության ոլորտում նվազագույնի հասցնել կոռուպցիոն ռիսկերը, ներդնել առաջադիմական էլեկտրոնային արդարադատության ու մշտադիտարկման համակարգեր, էապես կրճատել արդարադատության ծախսատարությունը, որակական փոփոխություններ իրականացնել դատարանի մատչելիության ու ողջամիտ ժամկետներում գործերի քննության հիմնարար սկզբունքների իրացման արդյունքում բարձրացնել դատական ծառայողների որակն ու պատասխանատվությունը։ Բարձրագույն դատական խորհուրդը խորհրդի գլխավոր նպատակն է նախադրյալներ ստեղծել Հայաստանում ձևավորելու արդարադատության անկախության, անաչառության, մատչելիության, թափանցիկության, հաշվետվողականության և արդյունավետության նոր մշակույթ։ Երկրորդ, բարձրագույն դատական խորհուրդը լիազորությունների ստացման պահից իր գործնեության հիմքում դրել է հետևյալ սկզբունքները. դատական իշխանությունը դիտարկել ոչ թե որպես ինստիտուտների համակարգ, այլ իշխանությունների բաժանման ու հավասարակշռման համակարգում իր համարժեք տեղն ու դերը ունեցող իշխանություն, դատական իշխանության գերխնդիրը համարել իրավունքի գերակայության սկզբունքի հետևական իրացումը և մարդու արժանապատվության ու հիմնական իրավունքների երաշխավորումը, Հայաստանի Հանրապետությունում արդարադատության հիմնական բնութագրիչներ դարձնել անկախությունը, անաչառությունը, արդյունավետությունը և մատչելիությունը, դատական իշխանության հանրային հաշվետվողականության ապահովումը դիտարկել որպես արդարադատության նկատմամբ հանրային վստահության գլխավոր երաշխիք, դատավորի մասնագիտական որակների ներքին անկախության ու պատասխանատվության հետևողական բարձրացման, բարևարկության արդի որակների արմատավորման, մարդու իրավունքների ազատությունների երաշխավորի առաքելության լիարժեք ստանձման ճանապարհով ապահովել դատարանի նկատմամբ հանրային ընկալման արմատական վերափոխումը, առաջնահերթ խնդիր համարել իշխանության տարբեր մարմինների, միջազգային կառույցների, քաղաքացիական հասարակության, զանգվածային լրատվության միջոցների հետ լայն գործընկերային մոտեցումների արմատավորումը։ Բարձրագույն դատական խորհրդի գործնեությունն իրականացվում է համակարգային մոտեցմամբ, խնդիրների լուծումը դիտարկելով փող պայմանավորվածության մեջ, իրականացնելով ծրագրանպատակային քաղաքականություն։ Երրորդ, դատական իշխանության համակարգում սահմանադրության փոփոխություններով պայմանավորված բոլոր աշխատանքները պետք է իրականացվեին բարձրագույն դատական խորհրդի լիազորությունների ստացման պահից առավելագույնը 6 ամիսների ընթացքում, այսինքն անցած տարվա
ապրիլի 9-ից 6 ամիսների ընթացքում այդ բոլոր անցումային դրույթներով նախատեսված գործողությունները պետք է իրականացվեին։ Այդ ժամանակահատվածը համընկավ երկրում մեղափոխական մորեն իրադարձությունների, հանրային մեծ արձագանք ստացած մի շարք դատավարությունների, վերջիններով պայմանավորված դատարանների նկատմամբ հանրային ճշմարան աննախադեպ ալիքի հետ։ Այս մեկնարկային իրավիճակում բարձագույն դատական խորհուրդը պետք է կարողանար ապահովել դատարանների բնականոն գործունեությունը, թույլ չտալով համակարգային կայունության էական խաթարում, իրականացնել օրենսդրությամբ նախատեսված պարտավորությունների սահմանված ժամկետներում կատարումը, անհրաժեշտ նախադրյալներ ստեղծել դատական իշխանության անկախության ամրապնդման ու արդարադատության արդյունավետության և մատչելիության երաշխավորման համակարգային բարեփոխումներ իրականացնելու համար։ 4. Հիշյալ սկզբունքներից ու մոտեցումներից ելնելով, բարձագույն դատական խորհուրդն իր գործունեության անցած 1 տարվա ընթացքում իրականացրել է իրավիճակի համակարգային բազմագործոն ախտորոշում, անհետաձգելի ընթացիկ ու ռազմավարական խնդիրների հստակեցում, մշակել է դրանց լուծման հայեցակարգային մոտեցումներն ու ռազմավարական հիմնական առաջնահերթությունները։ 5. Բարձագույն դատական խորհուրդը գտնում է, որ երկրի իրավական անվտանգության ներքին սպառնալիքներից է անվստահությունը դատարանների նկատմամբ։ Սահմանադրաիրավական պահանջային է, որ արդարադատություն իրականացնելու ճանապարհով դատարանները պետք է հակակշռող և զսպող դերակատարություն ունենան իշխանությունների բաժանման համակարգում, կատարելով սահմանադրորեն իրենց վերապահված պետաիշխանական առաքելությունը, երաշխավորեն մարդու և քաղաքացու իրավունքներն ու հիմնարար ազատությունները, օրենքի միատեսակ կիրառումը, վերացնեն մարդու իրավունքների ու ազատությունների հիմնարար խախտումները, նպաստեն իրավունքի զարգացմանը, օրենքի բացի հաղթարմանը, իրավական որոշակյության ապահովմանը։ Այս առաքելությունը պատշաճ չկատարող և այսպես կոչված ընտրողաբար ու սուբյեկտիվ հայեցողությամբ արդարադատություն իրականացնող դատարանը չի կարող հանրային մեծ վստահություն ունենալ, ավելին ինքն է դառնում երկրի իրավական անվտանգության սպառնալիք։ Արդարադատության նկատմամբ հանրային վստահության ամրապնդումը պահանջում է ունենալ անկախ ինքնուրույն և օրենքի առաջ հաշվետու դատական համակարգ, արդարադատության իրականացման հիմքում ունենալ իրավունքի գերակայության երաշխավորումը, երաշխավորել սահմանադրորեն ամրագրված հիմնական իրավունքների անմիջական գործողությունը, որոնցով սահմանափակված է իշխանությունը, հաղթարել դատարանակազմական լուծումների, դատավարական ընթացակարգերի թերությունները, հստակեցնել սուբյեկտիվ հայեցողության շրջանակները, հաղթահարել կոռուպցիոն ռիսկերը։ Այս խնդիրների լուծումը պահանջում է համակարգային ու համալիր մոտեցում, հիմքում ունենալով միջազգային չափանիշներին համահունչ դատական իշխանության արմատավորման հստակ հայեցակարգ, ինչին ուղղված են բարձագույն դատական խորհրդի ջանքերն ու իրականացվող աշխատանքները։ 6. Ինչ է արվել անցած 1 տարվա ընթացքում։ Այն նույնպես հանգամանորեն շարադրված է ձեզ ներկայացված տարեկան հաղորդման մեջ։ Դարձյալ փորձենք կատարել մի քանի շեշտադրումներ, հղում անելով նաև ներկայացված տեսահոլովակների։ Ամբողջությամբ իրականացվել է դատական համակարգի սահմանադրությամբ նախատեսված ապակենտրոնացումը։ Ես մանրամասներին չեմ անդրադառնում, սա տարեկան հաղորդման մեջ ավելի մանրամասը շարադրված է։ Վերջինիս արդյունքում և դատական գործերի բաշխման արդյունքում սուբյեկտիվ գործոնի չեզոքացման միջոցով բացառվել է համակարգային կոռուպցիան դատական իշխանության համակարգում, վերացել են այդ երևույթի ինստիտուցիոնալ նախադրյալները։ Ցավոք, գուցե և առկա են առանցին կներեք արտահայտության համար այսպես կոչված ջեբգիրության դրսևորումներ, որոնք սակայն ամբողջությամբ ջրի իրեր դուրս կգան մշտադիտակման նոր համակարգի առաջիկայում արմատավորման պարագայում։ Համակարգային ու փորձագիտական բազմագործոն վերլուծությունների արդյունքում բացահայտվել են համակարգային անկատարության նեղ տեղերն ու սև խորոշները, կան մտահոգիչ գուցե նաև տագնապ հնչեցնող իրողություններ, օրինակ էլեկտրոնային արդարադատության արմատավորման, արխիվների թվայնացման, գործավարության կազմակերպման, դատավորների օպտիմալ ծանրաբեռնվածության, արդարադատության մեծ ծախսատարության արցերով, որոնցով Հայաստանն այսօր զիջում է ոչ միայն եվրոպական առաջատար երկրներին, այլև ընդդուպ Ղազախստանին, Տաջիկստանին, Ղրղստանին և բազմաթիվ այլ երկրների, այդ թվում մեր տարածաշրջանի երկրներին։ Այս ոլորտի համար նախկինում նախատեսված դրամաշնորային և այլ միջոցները էական արդյունք չեն արձանագրել։ Մենք այլ կերպ, քան սև խորոշներ չենք կարող չբնութագրել
իրավիճակները կապված դատական արխիվների արդարադատության ծախսատարության, դատական գործավարության, դատական գործերի տարիներով ընդհուպ տասնամյակներով ձգձգումների հետ, ինչին հաճախ անդրադառնում են նաև մեր քաղաքացիներն ու փաստաբանները։ Այստեղ կարելի է բերել բազմաթիվ օրինակներ, որոշ օրինակներ դարձյալ տարեկան հաղորդման մեջ նշված են, իսկապես մենք վերջերս փորձեցինք վերլուծել հատկապես գործերի ձգձգման և ողջամի ճամկետների խախտման պրակտիկան, որը Հայաստանում դարձյալ բավականին շատ է, և հատկապես մարդու իրավունքների եվրոպական դատարանի Հայաստանի դեմ ընդունված վճերների զգալի մասը վերաբերում է նաև 6-րդ հոդվածի առաջին մասի խախտումներին, կարող եմ պարզ օրինակ վերել, օրինակ սնանկության գործերով, եթե եվրոպական միջին ժամանակը քննության 100 օր է, Հայաստանում ասում է 1500-ից ավելի օրվա։ Մեզ մոտ ունեն գործեր միայն Երևան քաղաքում 1628 քաղաքացիական գործ կա, որը 2 տարից ավելի ձգձգվում և չի ավարտվել, ընդ որում գործեր կան 2008-2010-2011 թվականների շարունակում են մինչև օրս։ Մենք այս բոլոր գործերի վերաբերյալ առանց բացառության հատիկ-հատիկ փորձում ենք արդեն վերլուծություններ կատարել, պատճառները բացահայտելու և համապատասխան հետևություններ անելու համար։ Ինչ անել այս վիճակում։ Տարեկան հաղորդման մեջ ներկայացրել ենք ռազմավարական 18 ուղղություններ, բոլորը փոխկապակցված ու փոխլրացնող են, մոտեցումը համակարգային է, հատվածական կամ այսօրոպեական լուծումները չեն կարող ակնկալվող արդյունքներ ապահովել։ Մենք հստակ առանձնացրել ենք ճգնաժամային և ֆունկցիոնալ կառավարման խնդիրները ու դրանց ցուցաբերում ենք համարժեք մոտեցում։ Հատկապես կարևորում ենք այնպիսի նպատակային ծրագրերի իրականացումը, որոնք վերաբերում են առաջինը էլեկտրոնային արդարադատության փուլային ներդրման, այստեղ կա արդեն մշակված լուրջ հայեցակարգ, արդարադատության նախարարության հետ մենք բավականին երկար աշխատել ենք և միջազգային փորձագետների հետ, այս տարվանից ես պարոն վարչապետին նույնպես ներկայացրել եմ, այս տարվանից մենք ի վիճակի կլինենք առաջին փուլի ներդրման աշխատանքները մինչև տարեվերջ չավարտել։ Դատական գործերի կառավարման ժամանակակից թվայնացման համակարգի ներդրումը, սա չափազանց կարևոր է դարձել, որպեսզի մենք կարողանանք նվազագույնը հասցնել սուբյեկտիվ գործոնի ազդեցությունը և կարողանանք նաև որակապես նոր մակարդակի բարձրացնել գործավարությունը։ Աներևակայել է, բայց այսօր մենք առնչում ենք այնպիսի փաստերի, որ նույնիսկ գործ ունենք այսպես կոչված կորած դատական գործերի հետ, և դրանք մեկը երկուսը չեն, այլ տասնյակներով, և գրանցվել է, անձվել է դատավորին գործը, քննություն ավարտվել է, ոչ մի գրանցում չկա, ավարտվել է, չի ավարտվել, ինչ վիճակում է, և գործի քննարկել է գտնելներ, պահանջում է մեխանիկական ու ֆիզիկական տարբեր աշխատանք։ Բաղը միսօր սա կլինի վարկյանների ընթացքում բացահայտվող երևույթ և ընդհանրապես կբացառվի նման իրավիճակները։ Արդարադատության համակարգային մշտադիտարկումը, ես քիչ հետո կայքը ներկայացնելու ժամանակ սրանք անդրադառնամ, սա լրջագույն խնդիր է նույնպես, եթե մենք այսօր փորձենք պարզել, թե ենթադրենք որևէ դատարանում կամ որևէ դատավորին մոտ միջին տեղողությունը գործի քննության ինչպիսին է, մեզ անհրաժեշտ կլինի առնվազն 5-6 աշխատող և 3-6 ամսից ավելի ժամանակ, որ մեկ-մեկ փորձեն թերթել և անել։ Հիմա մեր մշակած համակարգերի միջոցով սա կարող ենք անել վարկյանների ընթացքում և ոչ միայն մենք, այլև լրագրողները, ցանկացած մեկը հաղորդակից լինելով մեր կայքին և պարզելու, թե որ դատարանում այս պահին, որ դատավորի մոտ վիճակը ինչպիսի, ինչպես է փոխվում, և այդ ամենը մենք կունենանք դինամիկայում։ Հաջորդը արդարադատության ծախսատարության կրճատումը։ Պարոն վարչապետ, մենք շնորհակալ ենք, որ Հայաստանի Հանրության Կառավարությունը այս տարի բավականին ծանր իրավիճակում, նույնիսկ գիտության, առողջապահության և այլ ծախսերը չէին մեծացում, բյուջեով դատական իշխանությանը 1,300,000,000-ի ավելի գումար հատկացրեց ընթացիկ խնդիրները լուծելու համար։ Բայց երբ մենք փորձում ենք ուսումնասիրել ծախսատարության վիճակը, սա գիտեք ինչ, դարձյալ այն վիճակներից է, որ կարելի է բնութագրել որպես սև խորոշներ։ Մենք մինչև 1,000,000,000 դրամի պետական բյուջեից ծախս ենք անում փոստային առաքումների վրա, նամակով, նամականիշով, ծրարով, թղթով, պետական իշխանության մի ինստիտուտից մյուսին, դատարանից քաղաքացու և այլ ուղարկելու։ Միայն վարչական արդարադատության ոլորտում ինքնարժեքի մեջ մինչև հիմա այդպիսի աշխարհներ էլ չի արվել, մենք փորձեցինք տարբեր ոլորտներում աշխարհել արդարադատության ծախսատարությունը և ինքնարժեքի կառուցվածքը,
վարչական արդարադատության ոլորտում ինքնարժեքի մեջ ուրեմն փոստային ծախսերը կազմում է 37%, Հայաստանի պես փոքր երկրից, հսկայական Ռուսաստանում անծայրածի, ուրեմն փոստային ծախսերը կազմում է ինքնարժեքի ընդամենը 7-8%, մեզ մոտ 37%, ես այն պայմանավորված է դարձյալ էլեկտրոնային արդարադատության կամ թվային արդարադատության այս եղած վիճակով, եւ այստեղ էլ մենք լուրջ հայեցակարգային մոտեցում եւ ծրագրային առաջարկություններ ենք նախապատրաստել եւ այս տարվանից կսկսենք իրացնել։ Դատական արխիվների եւ ընթացիկ գործերի ամբողջական թվայնացման համակարգի արմատավորումը։ Սա դարձյալ է մեր բնութագրացի խորոշներից է 2003 թվականից։ Այսօր արխիվացման գործընթացը դատարաններում ըստ էության կանգնած վիճակում է։ Եվ մենք պետական արխիվի հետ համաձայնություն ենք ձեռք բերել, սկսել ենք արդեն դարձյալ հիմնական ու վարչական դատարանից, որտեղ կուտակումները ավելի մեծ էին, առանձնացնում ենք պահպանվող, չպահպանվող գործերը, թվայնացվող գործերը, եւ արդեն ՄԱԿ-ի Երևանյան Հայաստանյան ներկայացուցիչության հետ համաձայնություն ենք ձեռք բերել միջազգային կազմակերպությունների աջակցությամբ, այս տարվանից այստեղ լուրջ բեկում կմտցվի։ Հաջորդը դատարանների շենքային ու նյութատեխնիկական պայմանների որակական բարելավումը։ Այստեղ դարձյալ ես ներկայացրել եմ ժամանակին պարոն վարչապետին, աբսուրդային իրավիճակ է, շենքերը գտնվում են բոլորովին տարբեր գերատեսչությունների աշխատաշերներում, շահագործման ծախսերը կամ նախատեսվում են, կամ չեն նախատեսվում, պարոն Զեյնալյանի հետ մանրամասը քննարկել ենք այս հարցը եւ ընթացքի մեջ են լուծումները, եւ նաեւ պարոն վարչապետը հետաքրքրվել պահանջել է բոլոր շենքերի վերաբերյալ, թե ինչ հնարավոր ծախսեր, ինչպես կարողանանք այստեղ արմատական բեկում անել, այդ բոլոր աշխարհները առկա են եւ այստեղ նույնպես էական տեղաշարժեր ակնկալում են։ Դատարանների ու դատավորների նյութական ու սոցիալական անկախության անհրաժեշտ ու բավարար երաշխիքների ապահովումը։ Այս քայլերը մասնակիորեն սկսել են կառավարության վերջին որոշումներով, սոցիալական փաթեթի մեջ մտցվում ապահովագրումը եւ այլը, եւ այստեղ էլ ամենակարևորը մեր գնահատմամբ այստեղ մոտեցումը էականորեն փոխվել, եւ այս արդյունքը մենք ակնկալում ենք, որ լուրջ շրջադարձեր առաջիկայում կլիներ։ Եվ դատավորների օպտիմալ ծանրաբեռնվածության ապահովմանը, նրանց գործունեության գնահատման օբյեկտիվ չափանիշների համապատասխան համակարգերի ներդրմանը եւ այլն, վերված բոլոր մանրամասները դարձյալ տարեկանավորման մեջ շարադրված են, ներկաները կարող են ցանոթանալ դրանք ամբողջական ծրագրային մոտեցումները։ Դրանք բոլորը անհրաժեշտ պայմաններ են սուբյեկտիվ գործոնի ազդեցությունը նվազագույնի հասցնելու, անկախ անաչար մատչելի արդյունավետ ու հաշվետու արդարադատություն ունենալու համար։ Ռազմավարական առաջնահերթությունների վերաբերյալ բոլոր մանրամասներին, ինչպես նաև բարձրագույն դատական խորհրդի կողմից դրանց իրականացման ուղղությամբ նախաձեռնված քայլերին ու հայեցակարգային մոտեցումներին, ինչպես նշեցի, դուք կարող եք ցանոթանալ ուսումնասիրելով ներկայացված տարեկանավորումը։ Ցանկանում եմ բարձրագույն դատական խորհրդի անունից շնորհակալություն հայտնել Հայաստանի Հանրապետության կառավարությանը եւ միջազգային բոլոր կառույցներին բարեփոխումների այս բարդ գործընթացում մեզ աջակցելու համար։ Մեր հորդորն է նաեւ արտադրության նախարարությանը, որպեսի կառավարության ռազմավարական ծրագրերի մշակման շրջանակներում պատշաճ ուշադրություն դարձվի խորհրդի կողմից ներկայացված մոտեցումներին եւ ուժերի համադրմամբ կարողանան արագ արդյունքներ արձանագրել ու երաշխավորել անկախ դատական իշխանության առկայությունը մեր երկրում։ Շնորհակալություն, ես կփորձեմ այժմ ներկայացնել նաև շատ կարճ մեր ուրեմն նոր համացանցային կայքը եւ հիմնականում ուշադրություն դարձնեմ մեկ հանգամանքի։ Սա, ինչպես նշեցի, մի քանի մշակման փուլեր է անցել եւ մեր գերխնդիրը եղել է ոչ միայն ունենալ հնարավոր առավելագույն տեղեկատվություն, այդ տեղեկատվությունը լինի մատչելի, լինի մատչելի հանրության համար, լինի մատչելի համապատասխան կառույցների համար, դատարանների, դատավորների համար, եւ մենք կարողանանք նրանց օգնել, որպեսզի արդարադատություն իրականացնելիս զինվեն եւ անհրաժեշտ տեղեկատվությամբ, եւ նաեւ կարողանան դրսի հետ ունենալ ակտիվ կոմունիկացիա։ Ինչպես նաեւ փորձել ենք ձևավորել այնպիսի համակարգ, որում դատական իշխանության յուրաքանչյուր սեգմենտը կարողանա լիարժեք ներկայանալ, նաև ինքնուրույն ներկայանալ։ Մենք ցանկանում ենք, որ առանցքում լինի դատավորը, որը Հայաստանի Հանրապետության անունից դատական ակտ է կայացնում, վճիռ որոշում է կայացնում, մնացած բոլոր օղակները կարողանան
մաքսիմում նախադրյալներ ստեղծել դատավորի անկախ եւ անաչառ գործնեության համար։ Ես շեշտեցի այստեղ, որ մենք հատկապես կարևորում ենք մշտադիտարկման նոր համակարգի արմատավորումը, սա բավականին լուրջ քննիր է տարբեր երկրների համար, մենք ուսումնասիրել ենք միջազգային փորձը լայնորեն, մշակել ենք ինդիկատորների լուրջ համակարգ բոլոր մակարդակի դատարանների համար, քաղաքացիական եւ վարչական գործերով, քրեական գործերով, ըստ ուրեմն մասնագիտացումների եւ ստացիաների, որտեղ բերվելու են մանրամասը այս ինդիկատորների, ամենօր լրացվում են որոշակի տեղեկատվություն տվյալներ, որոնք գալու են ընդհանուր թեմարան եւ այնտեղ ամփոփում են։ Եվ մենք ունենալու ենք սա նաեւ լրատվամիջոցները փողիմանան տվյալ օրը ցանկացած դատական գործով, ուրեմն կոնկրետ հանրային արձագանքը ինչպիսին է եղել, որը նույնպես լրջորեն ուսումնասիրվում է։ Սրանք պատահական չեն արվում, որովհետեւ այս մշտադիտարկումը անհրաժեշտ է ոչ միայն կոնկրետ վերլուծությունների, այլև դատավորների գնահատման, առաջխաղացման եւ այլ խնդիրների լուծման համար։ Նույն ձևով տրված են վարչական դատարաններում, ուրեմն վճարաբեկ դատարանում, եւ սա ամբողջական այսպիսի համակարգը արդեն մշակված է։ Մենք փորձել ենք մշակել եւ ուրեմն արդեն սա փորձնական որոշակի կիրառման շրջանակներում է, թե ինչպես մենք կկարողանանք եղած տեղեկատվությունը ակտիվորեն օգտագործել։ Եթե դուք նայեք այստեղ ուրեմն գրաֆիկական պատկերը, մենք կարող ենք վարկյանների ընթացքում իմանալ, թե Հայաստանի որ դատարանում, որ նստավայրում մասնագիտացման այս կամ այն ձևի գծով ինչ քանի գործեր կան եւ ինչ գործեր են քննվում։ Մենք կարող ենք այստեղ ունենալ հստակ պատկեր, թե միջին ծանրաբեռնվածությունը այս կամ այն դատավորի մոտ կամ այս կամ այն գործերով ինչպիսին է։ Մենք կարող ենք այստեղ ունենալ ըստ տարիների, ուրեմն դինամիկան, թե ըստ տարիների եւ ամիսների միջին ծանրաբեռնվածությունը ինչպիսի փոփոխություն է կրում, եւ սրա արդյունքներով մենք ինչպես կկարողանանք ներտեղերը բացահայտել եւ համապատասխան քայլեր իրականացնել։ Ու մի քանի մեթոդներով մենք հնարավորություն ունենք այս վերլուծությունները կատարելու, եւ սրանք կլինեն ոչ թե դարձյալ մարդիկ կնստեն ժամերով եւ այլ, այլ ավտոմատ ձևով ամեն օրվա դրությամբ հնարավոր կլինի սա ներկայացնել։ Դուք նկատի ունեցեք համեմատության մեջ, որ այսօր դատական վիճակագրությունը ներկայացվում է տարեկան 2 անգամ, 6 ամիսը 1, եւ ընդամենը ներկայացվում է ծածկ վիճակագրություն, քանի գործ եկավ, քանիսը քննվեց, քանիսը ինչ վիճակում, իսկ մենք այժմ կունենանք յուրաքանչյուր օրվա դրությամբ դինամիկ վիճակագրություն բազմաթիվ պարամետրերով եւ նույնիսկ համեմատություններով, թե ասենք մինչեւ 50 օր քննվող գործերը քանիսին են 50-ից 100-ը, այստեղ ասում եմ 950-ից մինչև 1000 օր, որ նստավայրում ինչպես է վիճակը եւ ինչ գործեր են քննանում։ Այս մեր կայքը ոչ միայն հնարավոր կապված է դատալեքսի եւ ամբողջ համակարգի հետ, հնարավորություն է տալիս նաեւ օպերատիվ այսպիսի գործողություններ իրականացնել։ Մի քանի տարերի վերաբերյալ ես կխնդրեի պարոն Հովանեսյանը շարունակել, ով պատասխանատու է այս բնագավառն մեր խորհրդի անդամների, ընդամենը 1 րոպե, եւ վերջում կխնդրեմ պարոն վարչապետին նաեւ։ Շնորհակալություն, մեծ արգո պարոն վարչապետ, հարգելի հյուրեր, լրագրողներ։